որքան մենք հեռանում ենք բնությունից, այնքան շատանում են առողջության հետ կապված խնդիրները։ Բնությունն այնքան կատարյալ է, որ ի վիճակի է ախտահանել եւ ապաքինել մեր օրգանիզմը։ Այսօրվա ինֆորմացիոն հոսքը, վասքը, ստրեսը, ոչ ճիշտ եւ անառողջ սնունդը, բնության հետ ոչ ներդաշնակ լինելը ի վերջո հանգեցնում են անդառնալի հետևանքների։ Որովհետեւ բնությունը տվել է մեզ այն ամենը, որ մենք կարողանանք օգտվենք, բայց մենք այսօր ինչ ենք անում։ Վերցնում ենք եւ ամենակարճ ճանապարհը ընտրում ենք դեղ դեղորայք։ Բժշկության զարգանալուն պես մարդիկ էլ ավելի են անտարբեր դարձել սեփական առողջության հանդեպ, թյուրիմացաբար մտածելով, թե բժշկությունն ու դեղահաբերը ի վիճակի են բուժելու ցանկացած հիվանդություն։ Այնինչ, մարդկային բաց թողումներն այնքան շատ են, որ բուժարարության համար անգամ բնությունն է պահանջում որոշակի մարդկային միջամտություն։ Դրանք կարող են լինել դեղահաբերի, հեղուկների, ճիշտ սննդի տեսքով, սակայն սրանք ընդհանրացված միջոցներ են։ Իսկ մարդու օրգանիզմը պահանջում է անհատական մոտեցում և ճշգրիտ հաշվարկներ։ Սննդակարգը փոխվելուց հետո մարդու մոտ շատ մեծ փոփոխություններ է լինում։ Երբեմն, երբ բժշկությունն անզոր է բուժելու այս կամ այն հիվանդությունը, մարդիկ դիմում են հեքիմների, մոգերի կամ բուսաբույժների։ Հեղուկների շնորհիվ մարդու իմունային համակարգը բարձրանում է եւ նա հաղթահարում է ցանկացած հիվանդություն։ Յուրաքանչյուրի միջամտությունը կարող է էֆեկտիվ ազդեցություն ունենալ բուժման ընթացքին, սակայն կարևոր է իմանալ, որքանով է կոմպիտենտ տվյալ մասնագետը։ Օգտագործում բնական, վերցնելով բնությունից սերմեր, արմատներ, բանջարեղեններ, տարբեր կանաչեղենի տեսակներ։ Չէ՞ որ անհատական մոտեցումը հարցի կարևորագույն մասն է։ Բուսաբուժությունը, որ ժողովրդական բժշկության հիմնական մեթոդներից է եղել, վերջին ժամանակներս վերակենդանանում է։ Հիմնական պատճառն այն է, որ ժամանակակից բժշկությունը որոշակիորեն վերածվել է բիզնեսի և մարդիկ թերհավատորեն են սկսել վերաբերվել թանկարժեք դեղահաբերին, որոնց ազդեցությունը հիվանդի վրա ունենում է ժամանակավոր բնույթ։ Էլ չեմ ասում կեղծ դեղերի մասին, որոնց հիմքում ըստ համարձակ մասնագետների սովորական կավիճն է, որը եթե չի օգնում, ապա չի վնասում հաստատ։ Համացանցում առավել հաճախ են հանդիպում նյութեր, որտեղ որոշ մասնագետներ քննադատում են դեղահաբերի բաղադրությունը, շեշտելով, որ դեղահաբի պարկուճը պատրաստվում է այնպիսի նյութից, որ այն ոչ միայն չի լուծարվում մարդու օրգանիզմում, այլև նստվածք է թողնում աղիքների պատերին, դրանով իսկ առաջացնում խցանում։ Փնտրի առողջությունը աղիքների մեջ։ Մահնելը աղիքների մեջ, կյանքնելը աղիքների մեջ։ Վատ առողջության հիմնական պատճառներից են ոչ միայն քնի պակասը, ստրեսը, հոգնածությունը, մկանային ցավերը, այլև օրգանիզմում վնասակար նյութերի կուտակումը, որոնք բացասաբար են ազդում մարմնի բոլոր գործառույթների վրա։ Խարամները խցանում են անոթները, կուտակվում հյուսվածքներում և հրահարում հիվանդությունների զարգացում։ Այս գործընթացը սրվում է ալկոհոլի, քաղցրավենիքի, մսի, արագ սննդի, կիսաֆաբրիկատների և չվերահսկվող դեղորայքի չարաշահումից։ Օրգանիզմի մաքրումը սկսվում է պորտից, աղիքներից, ապա գալիս են լյարդը, երիկամները, անոթներն ու հոդերը։ Աղիքները մաքրելուց հետո բարձրանում է իմունային համակարգը, որը հեռոյապահում վիրուսներից։ Մարդը սկսում է ավելի թեթև զգալ։ Մասնագետները խորհուրդ են տալիս աղիքները մաքրելիս օգտագործել բուժիչ խոտաբույսերի թուրմեր, սակայն կարևոր է պահպանել ճշգրիտ չափը դրանք օգտագործելիս։ Մասնագետի օգնությունը կայանում է նրանում, որ նա կարողանում է ճշգրտորեն հաշվարկել ձեր օրգանիզմին համապատասխան խոտաբույսերի քանակը, հաշվի առնելով ձեր տարիքը, քաշը և այլ անձնական տվյալներ։ Օրգանիզմում առկա շլակերի ախտանշանները դրսևորվում են թունավոր նյութերի կուտակումով։ Սկզբից կարող են լինել գլխացավեր, մշտական հոգնածություն, յուրագրգռություն կամ թուլություն։ Ավելի լուրջ դրսևորումները ներառում են այրոց, սրտխառնոց, փորկապություն, ավելորդ քրտնարտադրություն, մաշկի ցան, բերանի դառահամ և տհաճ հոտ և այլն։ Ուշ շրջանը բնութագրվում է անոթների և օրգանների փոփոխություններով։
Բուսաբուժության յուրատեսակ մեթոդներով հնարավոր է բուժել այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են վաղ շրջանում հայտնաբերված քաղցկեղը, շաքարային դիաբետը, ողնաշարի ճողվածքներն ու գրիժաներն առանց վիրահատությունների, նստատեղի ներվը, մազաթափությունն ու անգամ տղամարդկանց սեռական անկարողությունը։ Բույսերի քանակի ճիշտ օգտագործումը, անարատ և բնական ծագում ունեցող բույսերից պատրաստված թուրմերը և ֆիզիկական պարզ, բայց էֆեկտիվ վարժությունները կօգնեն ձեր օրգանիզմին ինքնուրույն հաղթահարել բոլոր հիվանդությունները, բարձրացնելով ձեր իմունային համակարգը բնական ճանապարհով։ Օգտվելով բնության գաղտնիքներից, օգնենք մեր օրգանիզմին վերականգնվել և վերադառնալ բնականոն առօրյային։